Պահպանեք թռչկանի ջրվեժը, նախաձեռնող խմբի անդամները չնայած ցուրտ ամբարենը պաստ եղանակին, այնուամենայնիվ շարունակում են իրենց անժամկետ նստածույցը։ Դուք տեսնում եք վրանները, որտեղ արդեն երրորդ գիշերն են անցկացնում բնապահպանները։ Այն պահին, երբ թռչկանի ջրվեժի տարածքում հենց շինհրապարակում, որտեղ բավականին ինտենսիվ ընթացել են շինարարական աշխատանքները, հայտնվել են նստածույցի մասնակիցների վրանները, բոլոր տեսակի աշխատանքները դադարեցվել են։ Սա երրորդ օրն է, որ մենք էստեղ ենք, արդեն երկու գիշեր էստեղ ենք անցկացրել։ Առաջին օրը մենք եկել ենք, երբ որ Երևան մեզ արդեն սուտ ինֆորմացիա կա, որ ասել են շինարարությունը դադարեցրած է, մենք համոզվելու համար եկանք ուշ գիշերով, հասանք, իրանք արդեն գործ էին անում էստեղ, և այդ պահից մենք ստիպեցինք նորից իրանք կանգնացնեն իրանց գործը, և մինչև որս ոչ մի բան չեն արել, որով մենք էստեղ ենք, և իրանք դա ակնհայտ ասում են, ասում են, կանի թուք էստեղ եք, մենք չենք կարա շինարարություն անենք, և մենք իստուամ ենք կմնանք այդքան ժամանակ, մինչև շինարարությունը իրոք իրանք ասեցին, այսինքն մենք հույսով ենք, որ այդ հրամանը պետական կլինի, էլի մենք էստեղ բարձր ֆիզիկապես ենք իրանց դեմ կանգնած, այդքան բան։ Այսինքն անպարենպաստ եղանակներից էս չի խանգարում մնալ։ Բացարձակ, բացարձակ, ես այդքան հավատարիմ ոգով դուխով ընկերներ ունեմ, որ մենք հաստատ կարանք շատ երկար մնանք էստեղ։ Մենք ամեն ինչի դեմ կպայքարենք, հավատացեք։ Մենք ստեղից չենք գնալու, ըստեղ հեք չի կառուցվելու, կամ էլ հեքը կառուցվելու է մեր գերեզմանների վրա, այդքան բան։ Պիտի պայքարենք, մինչև որ իրանք հասկանան, որ սխալ բան են անում, և եթե նույնիսկ ուզում են ինչ-որ բան ստեղ կառուցեն, ի նպաստ և իրանց, և տնտեսության, չգիտեմ, դա արվի շատ անգամ ավելի ցիվիլ և գրագետ ձևով, ոչ թե սենց, ինչպես տեսնում եք, համ ժայռերը քանդած, գետի հունը փոխած, ծառեր արմատախիլ արած, ընդհանուր բավականին մեծ վնաս և տուժ հասցրած շրջակա միջարին ու բնությանը։ Պահպանենք թռչկանի ջրվեժը նախաձեռնող խմբի նստածույցին մասնակցող ակտիվիստները ցույց են տալիս, թե շրջակա միջավայրին ինչպիսի վնաս են հասցրել։ Առաջվա գետի հունը, Չիչխան գետը նախկինում գնացել է սենց, հիմա իրանք գետը վերցրել են, հունը փոխել են, որ իրանից կոպիտ խախտում է ներկացնում, իրավունք չկա ընդհանրապես բնության հուշարձանի տարածքում շինարարություն կատարելու, բայց իրանք նագլիաբար խախտել են բոլոր օրենքները, գետը վերցրել են արդեն խողովակների մեջ, բացի դա քանդել են այսպես ամբողջ լանջի երկայնքով, որը կարա սողանքներ առաջացնի, դուք էստեղ ուշադրություն դարձեք, կաղամախու բացառիկ անտառներ ունենք, որը նույնպես պիտի պահպանվի, որ էնդեմիկ է էստեղի համար։ Նստածույցի մասնակիցները պատմեցին, որ մթնոլորտը բավականին լարված է շինարարությունն իրականացնող ռոպշին ընկերության ներկայացուցիչները պարբերաբար այցելում ու փորձում են սադրանքներ հրահրել։ Անընդհատ պրովոկացիաներ են հնչեցվում, հայ հոյանքներ, վիրավորանքներ, մենք մեր համար ուղղակի նստած սպասում ենք ինչ-որ աշխատանք իրականացնի, որ չթողենք, իրանք գալիս են, մոտենում են, չգիտեմ, օրինակ մեր տղաներից մեկին ինչ-որ բրդեր շպրտել, աղջիկներից մեկին կամերային քացով հարվածել և այլն և այլն։ Ես նոր եմ եկել, առաջ անգամ եկել, ուղղակի արդեն այս պատկերացումը կա, որ ճնշումները կմեծանան, այդ հաստատ ճնշումները ավելի մեծ կլինեն, ու լավ կլինի, որ այս ճամբարն էլ դրա հետ զուգահեռ մեծանա, այսինքն էլի ուզում եմ կոչ անեմ, որ մարդիկ գան միանան, ուստեղ ավելի մեծ ճամբար լինի, որպեսզի կարողանանք և պրովոկացիաներին և ամեն տեսակ ոտնձգություններին դիմադրենք ու թույլ չտանք որևէ շինարարական աշխատանք լինի։ Մեծ պարնեցիներին ահաբեկում են, երեք մեր մոտ, մենք ունենք դրա վիդեո զապիսը, մեր մոտ աշխատողը, որը Ռոբերտ Տոխանյանի հորողբոր տղան էր, ինչքան նա մեզ ներկայացավ, այն մարդուն, որը սատարել է մեզ ու աջակցել է, ու ինքը պահապանն է այս ջրվեժի, ու ինքը ստորագրահավաք կազմակերպել իր գյուղում, 100-ից ավել ստորագրություն են հավաքել, որ մենք դեմ ենք, այսինքն գյուղացիք, այդ մարդուն ինքն ասեց գնալու եմ, ու իր խոսքով եմ ասում, կզսնելու եմ այդ տղուն, որ ինքը այսօր ստեղ է ու ինքը պահպանում է ջրվեժը, այսինքն փաստ, արձանագրում ենք փաստ, որ այսինքն վախացնում են, ճնշում են, փորձում են ճնշել գյուղացին։ Մեր այցելության պահին տարածք այցելեց անձամբ ռոպշին ընկերության ղեկավար Ռոբերտ Օղանյանը, սակայն վերջինս մեքենայով շրջեց ու հեռացավ առանց նստածույցի մասնակիցների հետ հանդիպման։ Շինարարության աշխեքը, ով չներկայացավ, հարցրի, թե վերադասից արդյոք որևէ ցուցում ստացավ, թե ոչ։ Ոչ մի բան, ասես տեխնիկան հավաքեք, ձեր տեխնիկան հավաքեք միտեղ մինչև նոր հրահանգ ստանա։ Երկու օր առաջ բնապահպանության նախարարը հանդիպել էր պահպանենք թռչկանի ջրվեժը նախաձեռնող խմբի անդամների հետ։ Հանդիպման մասնակիցներից Գևորգ Պետրոսյանի հետ զրուցենք։ Ոչ մի եական որոշում չկայացվեց, որովհետև ոչ մի կոմպրոմիսային տարբերակ չառաջարկվեց, պարզապես եղավ այն, ինչ որ արդեն մենք բոլորս գիտենք, այսինքն
թրջկան առավելագույնս կպապանվի, 400 լիտր ջուր մեշտապես թողնվելու է, որը մենք արդեն գիտեինք, բազմիցս հրապարակվել էր այդ մասին։ Այդ քննարկումների ընթացքում լավ էր, որ այնտեղ ներկա էր գործարարը, գործարարի դիրքորոշումը շատ կարևոր էր, գործարարը գտնում էր, որ եթե փոխադուցվի իր ֆինանսական ծախսերը, ինքը կարող է հրաժարվել այս ողջ նախագծից։ Այնտեղ քննարկվեց նաև ջրվեժից ներքև հեք կառուցելու տարբերակը, որը բավականին քիչ արդյունավետ տարբերակ է, իհարկե ոչ արդյունավետ իրենց համար, որտեղ ստանում են շատ ավելի քիչ էլեկտրաէներգիա, ու այդ դեպքում տնտեսական իր առած ծախսերը չի արդեն արտարացվում։ Գևորգ Պետրոսյանը նշեց, որ իրենք արդեն դիմել են իրավապահ մարմիններին, քանի որ հեքը կառուցվում է մի շարք օրենքների խախտումներով։ Դիմել ենք հատուկ հնչական ծառայություն, դադախազություն և հատուկ ծառայությունները կարգավորող հանձնաժողով, երկուսին օրենսդրական խախտումները բացահայտել ուսումնասիրելու համար, իսկ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին դիմել ենք լիցենզիան կասեցնելու կամ դատարեցնելու, լիցենզիայի կորզնեությունը կասեցնելու կամ դատարեցնելու համար։ Եթե այս ճանապարհով հեքի կառուցումը չկասեցվի, հետո նաև դատարան կդիմեն, թե որքան կշարունակվի պահպանենք թրշկանի ջրվեժը նախաձեռնող խմբի անդամների անժամկետ նստածույցը, առայժմ պարզ չէ։ Համենայն դեպս վերջիններս նույնիսկ եղանակային այս պայմաններում պատրաստ են մնալ այնքան, մինչև ինչպես վերջիններս նշեցին, այս կռվում հաղթեն։ Հիմա կտրվենք ամեն ինչից, տեղափոխվենք թրշկանի ջրվեժ, այս անգամ այն դիտենք բոլոր հնարավոր կողմերից։